Լուրեր լրատվական ծրագիրն է եթերում, բարև ձեզ։ Սյունիքի մարզպետարանը հայտնում է, որ վերջին տվյալներով մարզում առկա է նոր կորոնավիրուսային հիվանդության տարածման հետևյալ պատկերը։ Ընդհանուր 210 հաստատված դեպք, գրանցվել է 1 մահ, 126 հոգի բուժվել է, 83-ը հիվանդ է, որից 27-ը հոսպիտալացված է Կապանի բժշկական կենտրոնում, 56 անախտանիշ հիվանդ մեկուսացված է տանը։ Հիվանդներնս թամայնքների 16 հոգի Կապանից, 9-ը Գորիսից, 23-ը Սիսիանից, 21-ը Մեղրիից, 1-ը Տաթևից, 3-ը Գորայքից։ Թվային պատկերը մեկ անգամ ևս ստիպում է պահպանել պարետատան սահմանած կանոնները։ Հայաստանում հունիսի 26-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է նոր կորոնավիրուսային հիվանդության 759 նոր դեպք, առողջացածների թիվը ավելացել է 814-ով, ընդհանուր առմամբ գրանցվել է մահվան 410 դեպք, վերջին մեկ օրում մահացել է 13 մարդ, բոլորն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Հանրապետական մյուս լուրերը տեսաշարով։ Երկորյա աշխատանքային այցով Սյունիքում է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը անհանգստացած է 11 երկրում, այդ թվում Հայաստանում համավարակի նոր դեպքերի ալիքով։ Հրապարակվել է երկրների ցուցակը, որոնց քաղաքացիները կարող են հուլիսից Եվրամիություն այցելել, Հայաստանը ցուցակում չէ։ Տնտեսական ակտիվության ցուցանիշն այս տարվա հունվար-մայիսին 3.9%-ով նվազել է 2019-ի նույն ժամանակահատվածի համեմատ։ Հակառակորդի ագրեսիվ վարքի իրական զսպող միջոցը հայոց զինված ուժերն են, Արայիկ Հարությունյան։ Սահմանադրական դատարանի դատավորներ Հրայր Թովմասյանը և Արևիկ Պետրոսյանը Երևանից արձակուրդ են վերցրել։ Ազգային ժողովի ընդունած սահմանադրության փոփոխություններով սահմանադրական դատարանի անդամի պաշտոնավարումը դադարեցված Ալբինա Գյուլումյանը ներկայացել է սահմանադրական դատարան և հայտարարում է, որ շարունակելու է պաշտոնավարել։ Ժառանգությունը պահանջում է Հայաստանի Հանրապետության իշխանությունից սկսել նոր սահմանադրության ընդունման գործընթացը։ Գագիկ Ծառուկյանի պաշտպանական թիմը վերաքննիչ բողոք է ներկայացրել։ Այն ուժերը, որոնք փորձում են արհեստական օրակարգ ստեղծել, ունակ չեն որևէ կերպ իշխանության ծրագրերը խառնելու, Բադասյան։ Հալեպում Հայաստանի հյուպատոսությունը բուժ հաստատություններին է փոխանցել բժշկական անհրաժեշտ պարագաներ։ Միջազգային լուրեր, ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների տունը սենատ է ուղարկել ոստիկանությունը արմատապես բարեփոխելու օրինագիծը, որը կազմել են դեմոկրատները։ Ոստիկանությունը արմատապես բարեփոխելու գաղափարը հրատապ է դարձել Ամերիկայում սևամորտների նկատմամբ ոստիկանության դաժան վերաբերմունքի կապակցությամբ։ Ենթադրվում է, որ օրինագիծը չի ընդունվի, քանի որ այդտեղ մեծամասնություն են կազմում հանրապետականները, մինչդեռ սոցիոլոգիական հարցումները վկայում են, որ ամերիկացիների մեծ մասը աջակցում է ոստիկանությունը արմատապես բարեփոխելու գաղափարին։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ ՆԱՏՕ-ի երկրները սկսել են կորոնավիրուսային հիվանդության համաճարակի երկրորդ ալիքի դեմ նախապատրաստական աշխատանքներ իրականացնել։ Վրաստանը միջազգային կանոնավոր չվերթները մինչև օգոստոսի 1-ը չի վերականգնի։ Թուրքիան Կոչեանում Եվրամիության անդամ պետություններին ակտիվ պայքար ծավալել իրենց տարածքում գործող ահաբեկչական կառույցների դեմ։ Ճապոնիան դժգոհություն է հայտնել Օխոտի ծովում Ռուսաստանի ուսումնասիրությունների առիթով։ 2020 թվականին Հարավային Կորեայի բնակչությունն առաջին անգամ կսկսի նվազել։ Մարզական լուրեր, Լիվերպուլը ժամանակից շուտ հրճակվեց Անգլիական Պրեմիեր Լիգայի 2019-20 մրցաշրջանի չեմպիոն։ 31-րդ տուրում երկրորդ տեղում ընթացող Մանչեսթեր Սիթին հյուրընկալվելիս պարտություն կրեց Չելսիից, և այլևս չի հասնի Յուրգեն Կլոպի գլխավորած թիմին։
30 տարի անց Լիվերպուլը կրկին հրճակվել է Անգլիայի չեմպիոն։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։ Հայաստանի հերազեկության հավաքականի անդամները մարզվում են փոքր խմբերով և տարբեր ժամերի։ Կատալոնական Բարսելոնայի և Բրազիլիայի ազգային հավաքականի կիսապաշտպան Արտուր Մելոն մարզական կարիերան կշարունակի Թուրինի Յուվենտուսում։ Բրնցքամարտի պատանիների աշխարհի առաջնությունը հետաձգվել է 1 տարով։ Օդերութաբաների կանխատեսմամբ հունիսի 27-ից 28-ը շրջաների զգալի մասում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Օդի ջերմաստիճանը հունիսի 27-ի ցերեկը կնվազի 6-ից 8 աստիճանով։ Շարունակեք դիմակ կրել և եղեք առողջ։ Լուրեր լրատվական ծրագիրներ եթերում։